Fortuna-ի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես մի շարք վանաձորցիններ ապահովվել են սեզոնային աշխատանքով, մեկ օրվա աշխատավարձը կազմում է 5000 դրամ ներառյալ հարկերը։ Ծրագրի մանրամասները Հերմինե Յավրյանից։ Աշխատաշուկայում մրցունակ 7 քաղաքացի Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի եւ Վանաձորի քաղաքապետարանի համատեղ խաղահարաբերակների բարեկարգում վարձատրվող հասարակական աշխատանք ծրագրի շրջանակներում ապահովվեց սեզոնային մինչեւ 3 ամիս աշխատանքով։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում էր 1.500.000 դրամ։ Ուրեմն ծրագրի վարձատրությունը կատարվում է աշխատանք եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից պետական բյուջեի մինչ ֆինանսական միջոցների հաշվին եւ 1 օրվա աշխատանքային օրվա արժեքը կազմում է 5000 դրամ ներառյալ հարկերը։ Վանաձոր համայնքի կողմից տրամադրվեց 930.000 դրամ գումարների նյութերի գնման համար, նյութերը գնվել է համայնքի կողմից եւ 360.000 դրամ տրամադրվեց ավելվածքի, խոտերի, տարածքների մաքրումից առաջացած թափոնների տեղափոխման համար։ Խոսելով ծրագրի նպատակների մասին զբաղվածության կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանը, նշեց ոչ միայն մասնագիտական որակավորում չունեցող քաղաքացիների զբաղվածության հարցի լուծումը, այլ նաև սոցիալական ենթակառուցվածքների ոլորտի օբյեկտների նորոգումն ու բարեկարգումը։ Իսկ ծրագրի արդյունավետության մասին հանձնաժողովի անդամները միայն դրական արտահայտվեցին։ Աշխատանքն ընթացած 2 ամիս եւ արդեն ավարտվել են, հունիսի 30-ին ավարտվեցին։ Նա ասեմ, որ բավականին լավ է իրականացվել։ Ես պարբերաբար այդ խմբի աշխատանքների ընթացքում եկել նայել եմ։ Հիմա կարելի ասել գոհ եմ։ Մեծ թերություններ չկա աշխատանքի մեջ, դե բոլոր դեպքերում խաղարապատները հին են, արդեն բավական երկար տարիներ շահագործված եւ ընդհանրապես մենք թարմացման գործեր ենք արել, բայց ելի շատ հաջողված ծրագիր է իհարկե։ Ասեմ, որ ծրագիրը շատ արդյունավետ է եւ մինչ այս այն խաղարապարակները բարեկարգվեց, որոնք որ նույն ծրագրով կառուցվել էին շուրջ 11-12 տարի առաջ եւ հատկանշական է, որ երեխաներ եւ ազգաբնակությունը, թաղային երեխաներն ու քաղաքացիները մեր շատ լավ ընդունեցին եւ իրենց օգնությունը նույնպես կար ծրագրում։ 6-7 հոգի որ աշխատել են, իրանք այդ պահին զգացել են, որ իրանք արդեն որ կարգին կեսակերպով են ապրում, որովհետեւ մարդը այդ աշխատանք չունի, նա ուրիշ ձև անում կյանքին, բացի այն, որ ասենք խաղարապրակները վերանորոգվեցին, այդ մարդիկ էլ որոշ ժամանակ աշխատանք ունեցան ու կյանքի նկատմամբ դրական դրամադրվեցին, դա ինձ համար շատ կարևոր բան է։ Իսկ երեխաները, եթե ուրախ են, ես իրանց հետ համաձայն ուրախ եմ եւ իրանց հետ գնդակեմ, իրանց խոսքով ասում տշրում, այդ շատ լավ եմ զգումից։ Դրական արտահայտվելու ձայն հանձնաժողովի անդամները զրուցեցին համատիրությունների ղեկավարների ու բարեկարգված խաղահարապարակներում խաղացող երեխաների հետ, նաև խաղի մտան նրանց հետ։ Վերջիններս գոհունակություն հայտնեցին կատարված աշխատանքների համար, նաև բարձրաձայնեցին իրենց խնդրանքի մասին։ Բայց որ գնդակ տակ խաղանք, ես աշխատեցի գնդակն էլի։ Ոչ, Ընկեր Մարտիրոսյան, դա գնդակ անպայման նվիրում ես երեխան։ Տվել եք, տեղանց եք ապան։ Տեղանց է սոր ես տալի, այսօր գնդակը Ընկեր Մարտիրոսյանը ձեր համատիրության նախագահ, ինքը կնվիրի։ Գնդակը կդրամադրի համատիրության նախագահը, իսկ վոլեյբոլից անցը խոստացավ դրամադրել Գրիշա Պարավյանը։ Խոսելով մարզում սոցիալ-նախարարության կողմից 1.5 միլիոն դրամ բյուջեով իրականացվող զբաղվածության աջակցության եւ սեզոնային զբաղվածության երկուական ծրագրերի մասին զբաղվածության աջակցության մարզային խորհրդի քարտուղար Վալերի Ջաղինյանը նշեց հաջորդ փուլի անելիքները։ Երկու ծրագրեր արդեն, ուրեմն մեկը մեծ բառնի մայիս ամսին, մայիսի 7-ին արդեն ծրագիրն ավարտվեց, այդ ծրագիրը արդեն ավարտական ակտներ է արդեն հաստատվել։ Այսօր ուրեմն մենք ամփոփում ենք Վանաձորի 6 խաղահարապարակների ծրագիրը եւ ուրեմն մեր նախորդ նիստում 5-րդ նիստում այս տարվա մենք հաստատեցինք Գյարգարի եւ Փամբակի ուրեմն այդ գերեզմանատների ցանկապատման եւ բարեկարգման ուրեմն աշխատանքների վերաբերյալ ծրագիրը։ Պետք է ձգտենք, որ տեղի մարդկանց ներգրավենք, այսինքն Փամբակ համայնքի գյուղացիներին եւ աշխատանք կենտրոններին արդեն իսկ կազմված է ցուցակը եւ նրանք կներգրավեն, բայց Վանաձորի այս ծրագրում մասնակիցները իսկապես արդեն հմտացել են եւ մենք աշխատենք նրանց այլ ծրագրերում ներգրավել, ավելի կայուն, ավելի հիմնական աշխատանքներ ներգրավել, որպեսզի նրանք հետագայում գործազուրկներ չունենան։ Հաջորդ տարվա համար մարզային հանձնաժողովի կողմից ֆինանսավորման է ներկայացվել մոտ 50 ծրագիր, իսկ թե դրանցից քանիսը կֆինանսավորվի դեռևս պարզ չէ։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։
Շարունակում ենք թողարկումը լորմարզային, հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը ամփոփել է վերջին 6 ամիսների դեպքերը, դրանք ուսումնասիրել է Անի Հարությունյանը. 2015 թվականի 6 ամիսների ընթացքում լորումարզային հրդեհային եւ տեխնիկական անվտանգության տեսչությունում հաշվարվել է 75 հրդեհի դեպք։ Հաշվարված հրդեհներից 11-ը տեղի է ունեցել բնակելի տներում, 3-ը ոչ բնակելի տանը, 4-ը բնակելի եւ ոչ բնակելի տնակներում, 4-ը օժանդակ շինություններում, 10-ը խոտի հակերում կամ դեզերում, 4-ը ավտոմեքենաներում, 24 խոտածածկ բուսածածկ տարածքներում, 19-ը այլ տեղերում։ Հրդեհներից պատճառված նյութական վնասի չափը կազմել է 29.795.295 Հայաստանի հանրապետության դրամ։ Առաջացած հրդեհներից զոհվել է 7 քաղաքացի, 5 քաղաքացի ստացել է տարբեր աստիճանի մարմնական այրվածքներ։ Հաշվառված հրդեհներից 4-ը պատճառել են խոշոր եւ առավել խոշոր նյութական վնասներ, որի չափը կազմել է 25.854.000 Հայաստանի հանրապետության դրամ։ Ի տարբերություն նախորդ տարի տեսչությունում հաշվառված 75 հրդեհի դեպքերի, ընթացիկ տարում լորումարզային հրդեհային եւ տեխնիկական անվտանգության տեսչությունում հաշվառված հրդեհների դեպքերը զգալիորեն աճել են։ 2016 թվականի 6 ամիսների ընթացքում լորումարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունում հաշվարվել է 110 հրդեհի դեպք, հաշվառված հրդեհներից 15-ը տեղի ունեցել բնակելի տներում, 2-ը ոչ բնակելի տանը, 9-ը բնակելի և ոչ բնակելի տնակներում, 5-ը օժանդակ շինություններում, 9-ը խոտի հակերում կամ դեզերում, 9-ը ավտոմեքենաներում, 42-ը 4 խոտածածկ բուսածածկ տարածքներում, 19-ը այլ տեղերում, աղբատարերում, գազաշրջաններում, սառնարանում եւ այլն։ Հրդեհներից պատճառված նյութական վնասի չափը կազմել է 60.388.363 դրամ։ Առաջացած հրդեհներից բարեբախտաբար զոհեր չեն եղել։ 8 մարդ ստացել են տարբեր աստիճանի մարմնական այրվածքներ։ Հաշվառված հրդեհներից 7-ը պատճառել են խոշոր և առավել խոշոր նյութական վնասներ, որի չափը կազմում է 45.965.000 դրամ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության պետական հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության պետի հանձնարարականի համաձայն տեսչությունը իրագործել և իրագործում է միջոցառումների պլան ուղղված հրդեհավտանգ ժամանակահատվածում խոտածածկ և անտառածածկ տարածքներում հրդեհների նախական խմանը։ Տեսչությունը հորդորում է պահպանել հրդեհային անվտանգության կանոնները, որը կնպաստի հրդեհների դեպքերի և նյութական վնասների նվազմանը։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորցի օլիմպիականներին իր հարկի տակ ընդունել է քաղաքապետ Սամվել Դարփինյանը և բարի ճանապարհ մաղթել, հույս հայտնելով, որ վերջիններս հայրենիք կվերադառնան հաղթանակներով։ 2016 թվականի օլիմպիական խաղերը 31-րդ ամառային խաղերն են, այս տարի կանցկացվում են Ռիոյում։ Խաղերի բացման պաշտոնական արարողությունը կկայանա օգոստոսի 5-ին Ռիոյի լեգենդար մարականն ամարզադաշտում։ Օգոստոսի 5-ից 21-ը 17 օրերի ընթացքում աշխարհի 205 երկրներից մոտ 10,500 մարզիկներ կմրցեն 306 մեդալների հավաքածուների համար։ Մեդալների հետևից խաղերին մեկնում են նաև վանաձորցի 2 մարզիկներ։ Դրանք են 400 մետր արգելավազքում վազորդ Լիլիթ Հարությունյանը և հեռացատկոտ Գոր Ներկարարյանը։ Օլիմպիական մարզիկներին մեկնումից առաջ իր աշխատասենյակում ընդունեց Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Վերջինս նախ ծանոթացավ մարզիկների դրամադրվածությանն, ապա պատրաստվածության մակարդակին։ Ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետի և մարզիչների դրական արձագանքը լսելուց հետո քաղաքապետը հաջողություն և հաղթանակ մաղթեց մեր մարզիկներին։ Շատ ուրախ եմ և շատ հպարտ եմ, որ մասնակցելու եմ օլիմպիական խաղերի։ Դե կողքիդ կան նենց մարդիկ, որ ոգևորում են քեզ, բնական սպորտսմենին դա ավելի դուխ է տալի, այդպես ասած, ոգևորումը։ Օլիմպիական խաղերի մասնակցությունը որքան տպավորիչ, նույնքան էլ պարտավորեցնող է, համոզված են մարզիկները, այնպես որ պատրաստ են խաղերին լավագույնս ներկայանալու։ Պատրաստվում ենք շատ լավ, մինչև այսօր լավ վնասվածներ, հիմա փորձով վնասվածներ չկա, այն ամեն ինչ նորմալ է։ 400 արգելավազքային ձևը ճիշտ է, շատ դժվար է, բայց կփորձեմ, որ այնտեղ ինձ լավ ցուցադրել եւ բարձր արդյունքով վերադառնալ։ Լավագույնի ակնկալիքներ ու բարելուներ նաեւ Գևորգ Մացակյանը, վերջինս հիշեց, վերջին անգամ Վանաձորի մարզիկներից Հրաչիկ Ջավախյանը մասնակցել օլիմպիական խաղերին, վերադարձել է բրոնզե մեդալով։ Վերջին անգամ չեմ ուզում նշել, որովհետեւ ցանկանում եմ, որ ամեն տարի ունենանք մենք յուրաքանչյուր օլիմպիադայի ունենանք օլիմպիական մասնակիցներ։ Մի ուրախալի լուր ասեմ, Եվրոպայի բրոնզե մեդալակիր ունեցանք, մեր Մհեր Մարկոսյանը ազատ ըմբշամարտիկ, իսկ այսօր վարիթը հիմնականում մեր օլիմպիականներին քաղաքապետը ընդունեց, բարի ճանապարհ մաղթեց, հաջողություններ մաղթեց, որը նույնպես մենք ենք մաղթում մեր օլիմպիականներին, ց
ցանկանանք մեր մարզիկներին հաջողություն, Ռիոյում թող մեր բանաձորի մարզիկները փայլեն, վերադառնան մեդալներով։ Շնորհակալություն նրանց մարզիչներին, որ օր ու գիշեր հետևել են մեր մարզիկներին, սատարել են ամենինչով։ Շնորհակալություն քաղաքապետին, որ միշտ ուշադրության կենտրոնում է պահում մեր մարզիկներին։ Հույսով ենք վերադարձից, հաջող վերադարձից հետո իրենց արդյունքները մենք կգնահատենք համապատասխան ձևով։ Հերմինե Յավրյան, Արտաշես Միրզոյան, Բանաձորյան օրեր։ Այժմ 9:11-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք 911 օպերատոր Աստղիկ Խորխմազյանի հետ։ Բարև ձեզ, խնդրեմ ներկայացրեք, քանի հեռախոսազանգ եք ստացել եւ վերջին 2 օրերին ինչ արտակարգ դեպքեր են գրանցվել մարզում։ Բարև ձեզ, նշեմ, որ հուլիսի 31-ից օգոստոսի 1-ը ընկած ժամանակահատվածում Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտ 150 հեռախոսազանգ, գրանցվել է 1 քարաթափման դեպք, ինչպես նաև մի շարք փոխանցումներ այլ շահագրգիռ ծառայությունների։ Խոսեմ քարաթափման դեպքի մասին, ուրեմն քարաթափումը գրանցվել է հուլիսի 31-ին M6 ավտոճանապարհի Ալավերդի Աղթալա հատվածի 7-րդ կիլոմետրի մետրին ավտոճանապարհի հարակից ժառից Պոկպաճ Արաբեկորը փակել է ավտոճանապարհը, դարձնելով այն միակողմանի երթևեկելի։ Դեպքի վայր ժամանած փրկարների, ինչպես նաև Թումանյանի ճանշինի աշխատակիցների ջանքերի շնորհիվ Արաբեկորը հեռացվել է ավտոճանապարհից եւ երթևեկությունը վերականգնվել է։ Լավ, շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Առնա Անտոնյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 27 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 12-23 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 17-27 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 15-24 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 18-26 աստիճան տաքություն։ Մարզ կենտրոնում գիշերը սպասվում է 19-27 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կդիտվի 19-33 աստիճան տաքություն։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 2-ին օրվա 2-րդ կեսին, ինչպես նաև գիշերվա առաջին հատվածում հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանն ապես չի փոխվի։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։